Ո՞րն է այն սահմանագիծը, երբ մենք համարում ենք, դե մարդ հա, բարկացավ, զայրացավ, եւ երբ մենք հասկանում ենք, որ սա զայրույթ է, որը ինչ որ մի բանի հետևանք է եւ որի հետ աշխատել է պետք։ Ինչպես այն պետք է դրսևորի։ Ես չգիտեմ, ինչ որ իրեր նետելով, մարմնում դողերոց զգալով, ո՞րն է այն նորմալ, որ դե նորմալ է, մարդը բարկացավ, առիթ ուներ, եւ որը որ արդեն աննորմալ զայրույթ է։ Տեսեք, այսպիսի չափորոշիչներ չկան։ Այսպես ընդհանրացված, այսպես ասեմ։ Ընդունված է մարդուն բնորոշել որպես բանական, ոչ թե հուզական։ Եվ մենք ասում ենք Homo sapiens, հա, մարդ բանական։ Բանականությունը հուզականությանը զսպողն է։ Երբ որ գալիս է բանականությունը, ինքը չի արգելում հուզականությանը, այլ զսպում է կամայական հուզականության մեջ։ Երբ որ մարդը դուրս է գալի իր բանականության շեմից, հուզականությունը կատարում է իր ավերիչ գործողությունները։